Անի հարց էլի։ Աճուրդի կազմակերպիչը պատասխանատվություն կրում է իր վաճառած ապրանքի ձեր ասած իսկության համար, թե ոչ։ Այո, բացի դրանից, որ կրում է, նաև պետք է լինեն որոշակի ֆինանսական ապահովագրություններ այդ գործունեությունը իրականացնելու համար։ Չէ, այլ բան եմ հարցնում։ Ես նկար եմ վերել, ասում եմ, էսի Կանդինսկիա։ Ու բերում եմ այդ ձեր նշած 3 փորձագիտական կազմակերպություններից մեկը տվել է, որ այո, սա բնօրինակ է։ Աճուրդով է վաճառում եմ։ Հետո գնողը բարձում է, որ այդքան էլ տենց չէր։ Աճուրդի կազմակերպչին կա պատասխանատվություն, թե ոչ։ Ոչ, որովհետև ինքը արդեն գալիս է մի փաստաթղթով, որը նաև կարող է լինի պետական պողակի կողմից տրված, եւ արդեն պատասխանատվությունը այդ փորձագիտական կենտրոնի եւ փորձագետի վրա է, ով որ այդ եզրակացությունը տվել է։ Հիմա, բայց այդտեղ սինխրոն մենք նոր նաև նախաձեռնություն ունենք, մենք արդեն ապահովագրական կազմակերպությունների հետ ունենք նախնական պայմանավորվածություն եւ այդ կարգը շրջանառվում է, որպեսզի փորձագետի աշխատանքը լինի ապահովագրված, այսինքն իր սխալվելու դեպքում եւ այդ ֆինանսական բեռը որ առաջանա, արդեն ապահովագրականները պետք է փոխհատուցեն եւ այդ product-ը արդեն համարը ձևավորված է։ Ես որքանով ուսումնասիրել եմ, աշխարհում այդ աճուրդներ հենց կազմակերպիչներն են, այսինքն ինքը 5 կատեգորիա կար, ինձ ասացին։ Բնօրինակն է, հեղինակի դպրոցի գործը, շրջանակի գործն է, հեղինակի, այսպես կատեգորիաներ տալի եւ աճուրդ կազմակերպիչը ինքը նշում է, ընդհանրենք, որ սա այս հեղինակի դպրոցի գործը։ Ես որպես գնող, ես արդեն գիտեմ, որ ինքը մոտավորապես տվել է այս շրջանակը, վաղը կպարծվի տենց չի, ինքն է կրելու պատասխանատվություն։ Մենք ունենք ես գիտեմ դեպքեր, որ նույն ձեր ասած պողակը տվել է, որ այս ինչ մարդու գործն է, հետո մի քանի տարի հետո այդ նույն գործը էլի վաճառքի համար գնացել է այդ նույն պողակն ասել է, չէ, ես իր գործերից չի։ Ու այդ մարդին ասում է, բա ես ինչ անեմ sense դեպքերում, մի անգամ այդ նույն կառույցը տվել է, որ Սարյան է, հետո տվել է Սարյան չի։ Պարոն Գաբրելյան, քանի որ այդ տվողը անկախ ինքը այդ աճուրդի տան աշխատակիցը, թե մեր ենթակայության տակ պողակի, թե պողակի բիզնեսի, ինքը sense տնից պետք է ունենա պետության կողմից տրված ուրեմն հավաստագիր, որոնք որ մեր մոտ հավատարմագրվում են եւ դա փորձագետը իր անունն է դնում այդ ուրեմն փաստաթուղթը տալուց։ Նույնիսկ եթե դա աճուրդի տան փորձագետը լինի, մեկը դա իր սեփական ռիսկն է եւ եթե նա սխալ տա, դա իր պատասխանատվությունն է մեր օրենքով Հայաստանի, էլի այդ ուրեմն բայց ստեղ էլ միջազգային այդ կազմակերպությունները իրանք էս իմ ասած մոդելով են աշխատում, այսինքն հիմա դուք ոնց եք պատկերացնում միջազգային ասենք Սոթբինգը այստեղ աճուրդ անի, ինքը պետք է հիմք ընդունի Հայաստանի որևէ պողակի տված եզրակացություն, այդպես չի աշխատի ինքը։ Ինքը իր սեփական ռիսկն է վերցնում եւ գրում ասում, այս գործը այս 2-3 կատեգորիաներից մեկն է։ Եվ արդեն գնողը ինքը իր ռիսկով տեսնում է եւ ինքն է որոշում։ Սա արդյոք, չգիտեմ, Այվազովսկի է, թե Այվազովսկի չի։ Ճիշտ եք ասում, բայց Հայաստանում գործունեություն իրականացնելու համար իր փորձագետը պետք է մեր նախարարության կողմից ունենա պետական այդ ստացած, այսպես ասած, թույլտվությունը, որը որ կստանա եւ կաշխատի, ոչ մի խնդիր չկա։ Հետո պարզվեց նկարը դուրս եկավ, պարզվեց չկա, գալիս է այդ հասցեատերն էլ չկա։ Մեր օրենքով այդ տվող մարդն է պատասխանատու։ Որը անհատա եւ չկա, կորավ, ինչ ես անում։ Տվեց մի հատ ու 10 Այվազովսկիա ծախվեց գնաց, պարզվեց խաբել են այդ մարդուն։ Չէ, բայց դուք ասում եք ինքը ամել աճուրդի տան աշխատողն ալնելու, այսինքն իրանք իրանց փորձաքննությունն են անելու։ Չէ, ես ասում եմ, այս աշխարհում ոնց է այդ աճուրդների կազմակերպիչները, իրանք որևէ այլ տես փորձագետի այդ թվում պետության կողմից տված լիցենզիա հիմք չեն ընդունում։ Դեստեղ էլ դա իրանց հեղինակությունն է, ինքը ընդունում է այդ գործը, ինքը նախնական գինը գնահատում, ասում է, ես կանամ նշում է այս շրջանակների գործ ասա։ Եվ գնորդը արդեն ինքը իր ռիսկով ասա ձեռք բերում։ Դե պարոն Գաբրելյան, դա պետք է նայենք արդեն այդ բիզնեսով է իրականացնելու, եւ կարող է ստեղ էլ չընդունել եւ ինքը անպայման պահանջի, որ իր փորձագիտականի թուղթը, եզրակացությունը պետք է լինի իր ներսի փորձագետների, էլի խնդիր չկա։ Կրկնակիկը փորձաքննի։ Իր համար ավելի լավ, մի հատ էլ ոնց որ հավելալ փաստաթուղթ ամեն դեպքում կլինի այդ տվողի մոտ, բայց ինքը եթե չի վստահում, ինքը իր փորձագետներով թող փորձաքննի նոր դնի աճուրդի։ Հարցս լավ մի քիչ ուրիշ է տամ, ինչ ենք ուզում որ գրած լինի, սա կոնկրետ էս հեղինակի գործն է։ Որտեղ տեսականորեն կարա աշխարհում ոչ միայն Հայաստանի պողակը, այլ նաև տարածաշրջանում ոչ մի պողակի աշխատող չկարողանա որոշի սա Մինասի գործն է, թե չէ։
Դե հիմա Ինչ ենք մենք հստակ գրել տալիս, հետո որտեղ դա աճուրդով որ վաճառվեց, այդ մարդը գնում է, մենք եղել է դեպքեր վերջի շրջանում ի դեպ։ Մարդիկ գնել են այդ նույն փակի ստացած թուղթ, հետո տեսել են, որ խափված են դուրս եկել, ներքին կարգով հարցերը լուծել են, գնաց են աղմուկ են անում, մարդկանց փողը հետ են տվել։ եթե ես չեմ սխալվում, կա նաև պրակտիկա, որ իրանք կարող կոնկրետ չգրեն դա ումն է, ասեն, որ հավանաբար SS Ես կոնկրետ այդ եմ բանին ասում, է։ այ Եվ եթե հարցը դա էր, հիմա աճուրդի դրված գործը պարտադիր պետքա լինի փորձագետի տված եզրակացություն, ասում եմ, այդ իմ հիմքն ի դրեք։ դա Կարա չլինի, կարա ինքը ներկայացնում է, աճուրդի կազմակերպիչն է դա որոշում, այս շրջանակի է գրում գործը եւ գնորդը արդեն ինքը նայելով գործը ինքը իր ռիսկով է դա գնում եւ հետագայում նաեւ խուսափում ենք լրացուցիչ այդ դատական հայցերից։ Ինքը գիտի, որ այս գրածա որ այս շրջանակի գործը է, ինքը նայել է, ինքը գնահատել է, գինը առաջարկել եւ գնել է։ Այդ դեպքում ավելի քիչ է պետության որպես ռիսկը, բայց երբ որ դուք որպես պետություն ասում եք աճուրդի կազմակերպման համար պարտադիր պետք է ՊՕԱԿ-ի եզրակացությունը լինի, այդ ՊՕԱԿ-ի աշխատողը կարող վաղը փոխվի, մարդը գնել է հիմք ընդունելով, այսինքն ինքը ոչ թե իր ռիսկով է որոշել, որ սա իսկապես է հեղինակի գործն է, եկել է ձեր տված թղթին հավատացել է, գնել է, հետո տարիներ ուշ պարզվել է այդ գործը չի։ Բայց մենք չենք ասում, որ պարտադիր պետք է լինի, մենք դա չենք դրել, որ պարտադիր պայման պետք է լինի։ Տեսեք, մենք դա չենք էլ կարանենք, որովհետև կա ժամանակակից արժեքները, որոնք առհասարակ չի են գնում մշակութային արժեքների չափորոշիչների տակ։ Օրինակ այն բանանը, որ վերջերս սկոտչով կպցրած վաճառվեց, ինքը կոպիտ ասած ժամանակակից արվեստի գործեր, նման գործերը կան առհասարակ որևէ թուղթ չունենան եւ ուղղակի դրվեն աճուրդի։ Դա արդեն այդ պայմանագիրը, որ այդ լիցենզիան կկնքվի ոնց որ աճուրդի կազմակերպչի հետ, այդ բոլորը արդեն այնտեղ մենք կարող ենք հետները բանակցել։ Սա նաև ապահովագրենք այդ աճուրդի կազմակերպչին, որովհետև իր հեղինակությունն է, եթե ինքը եկավ գործ դրեց, որը հիմք է ընդունել մեր որևէ ՊՕԱԿ-ի կամ լիցենզավորված մի հատ կազմակերպության գործ, հետո պարզվել է, որ այդ գործը չի, այդ աճուրդին այդ ոլորտը չի կանա Հայաստանում։ Չէ, մենք շատ քիչ հասկացաք ինչն է կատարվում, այսինքն այդ աճուրդի կազմակերպիչը ինքը պետքա պատասխանատվություն կրի իր մասով, որտեղ նա չստացվի, ասի դե ես հիմա մի հատ չգիտեմ ինչ որ, ես ինչանը տվել էր թուղթ, որ սա ես ինչ հեղինակի գործն է, ես դրեցի վաճառեցի, հետո պարզվեց որ այդ ես ինչանի գործը չի, ինքը ասի դե ես ինչ գործ ունեմ, ամենապետության կողմից լիցենզավորված մարդը տվել էր թուղթը, ես դրեցի ծախեցի սա։ Սա արդեն մի քիչ այդ գործունեության հարցն է, որովհետև մենք իհարկե շատ քիչ ենք սահմանափակելու, այսինքն ազատություն ենք ուզում տանք այդ աշխատանքի համար, բայց տեսեք, եթե աճուրդի կազմակերպիչը դնում է որևէ լոտ եւ ասում է ես այս որևէ թուղթ չունեմ այս արժեքի հետ կապված, բայց սա էլ գինն է եւ եթե ինչ-որ մեկ ուզում է գնի այդ պայմաններով, որևէ խնդիր չկա։ Այլ բան, որ բայց այն գնորդները, որոնք օրինակ ուզում են այդ փաստաթուղթել ունենան, որ ասենք այդ կտավի հետ կոնկրետ իրանց փաստաթղթերն է լինի, ոնց որ իրանց համար սա ավելի ապահով տարբերակ է, էլի, այսինքն իրանք ոնց որ կարող են ասել, ոչ ես օրինակ առանց թղթի որևէ բանի աճուրդի չեմ մասնակցի, որևէ լոտի, որը չունի։ Դա արդեն ոնց որ բիզնեսի աշխատանքային process է։ Ամես մասը մի հատ է քննարկենք, որտեղ տեսեք, ես մի երկու տենց հեղինակավոր աճուրդների նայել եմ, այնտեղ չի գրած, որ այսինքն իր վրայից չի հայնում այդ պատասխանը, ինքն է հենց գրում։ Ինքը չի կարա հիմք ընդունի, ասի դե ես ինչ երկրի մի հատ փորձագետ տվեց, որ սա ես ինչ մարդու գործն է, ես էլ վերցեցի, վաճառեցի։ Չէ, բայց ինքը հավելյալ դրական փաստաթուղթ է, օրինակ, եթե ինքը հիմա Արշիլ Գորկի է վաճառում եւ ունի նաեւ Գորկի ընտանիքի փաստաթուղթը հետը, որ սա Գորկի է, դա բնականաբար շատ ավելի լավ։ Հիմա եթե ինչ-որ մի առարկայելու կամ արժեք է վաճառում են, որ որևէ փաստաթուղթ չունի, բայց ինչ-որ մեկը մասնակցում է այդ աճուրդին, դա էլ այդ գնորդի ռիսկն է։ Եթե իրան տենց հարմար է, մենք չենք սահմանափակելու։ Եվ նաև ասում եմ, կան ժամանակակից աշխատանքներ, որոնք առհասարակ որևէ փաստաթուղթ կարող են չունենալ, բայց նույնպես աճուրդում վաճառում։ Բայց աճուրդի կազմակերպիչը մեկը ինքը պետք է ռիսկը կրի։ Այսինքն եթե անգամ դրա ասած Գորկու ընտանիքը տվել է սա Գորկիա պարզվեց չէ, հետո ես որպես գնորդ այդ աճուրդից եմ գնել։ Ես չպետք է գնամ տեսնեմ որ ՊՕԱԿ-ի որ աշխատողն է տվել կամ ընտանիքի անդամը։ Ես գնել եմ քեզանից, դու ես պատասխանատու։ Բայց այս արդեն ինչ որ խոսում ենք, դա արդեն այդ լիցենզավորման կարգում մենք պետք է արտացոլենք, որ եթե օրինակ ինքը որևէ կետ խախտում է, այս մեր ասացներից, ինքը այդ ժամանակ գործունեության լիցենզիայից զրկվում է եւ Ոստեղ այդքան խախտելու խնդիր չի։ Օրենքի level-ի չի։ Այդքան խախտելու խնդիր չի։ Ես գնորդ եմ, ես գնել եմ աճուրդից։ Եվ հետո ես որ պարզեցի, որ ինչ որ կեղծ բան եմ գնել, ես չպետք է գնամ այդ աճուրդից իմանամ ինքը որտեղից էր թուղթը վերցել, հետո գնամ այդ թուղթ պարզեմ այդ ՊՕԱԿ-ի աշխատողներ դեկրետա գնացել կամ այլևս չի աշխատում, գնամ կրակի մեջ։ Ումից ես գնել եմ, ես իրան ինքը պետք է, այսինքն ես իրանից եմ գնել, եթե դու
Եթե դու նշել ես այս շրջանակ, ուրեմն ես եմ գնորդը, դու էլ վաճառողն ես, որպես որտեղ մեր այս օրենքով տաճուրտի կազմակերպիչը ինքը վաճառողն է, չէ՞, հանդես գալիս որ։ Հետևաբար ինքը պետք է իմ հանդեպ պատասխանատվություն կրի, ոչ թե այն եզրակացություն տվողը։ Հա, բայց ինքը պետք է պատասխանատվություն կրի։ Այդպես տնենք։ Հա, որտեղ ասում կա օրենք, մի հատ ունենք կոմիտասի վրա, չէ՞, տենց փորձագիտական։ Ես գիտեմ, որ տենց կա, որ ասում 3 տարի առաջ տվել է այս գործն, հա, հետո նորից արտահանման կամ բանի համար տվել է, որ այդ գործը չի, այդ մարդը ինչ անի։ Բայց ամեն դեպքում եթե տես դեպք կա, մի հատ քննարկենք էլի։ Չէ, այս ինչի հարց է, որ դուք ասիկ ապահովագրական ինստիտուտ եք դնում, այսինքն եթե ես հիմա թուղթ ստացա, որ սա այս ինչ հեղինակի գործն է այդ փողակից, վաղը պարզվեց, որ այդ մեկ այլ փողակ ասեց չէ, իր գործը չի, Սխալա տվե, հետո ապահովագրական ձեզ կհատուցի։ բայց ապահովագրականները կմտնեն դրա տակ, հա։ Դե հիմա ունենք արդեն նախնական մշակված տարբերակ։ Լավ, ես այլ հարցեր ունեմ, բայց հետո մնացածը կասեմ, համեցեք Տիկին Գալստյան։ Պարոն Քոչարյան,